Եվրահանձնաժողովն այսօր ներկայացրել է Ուկրաինայի, Մոլդովայի և Վրաստանի Եվրամիության անդամակցության թեկնածուի կարգավիճակ շնորելու հայտերի կապակցությամբ իր եզրակացությունը։ Եվրահանձնաժողովը խորհուրդ է տվել Ուկրաինային և Մոլդովային շնորել Եվրամիության անդամակցության թեկնածուի կարգավիճակ, իսկ Վրաստանի մասին կառույցի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը նշել է, որ երկիրն այժմ պետք է քաղաքականապես միավորվի դեպի կառուցվածքային բարեփոխումներ և Եվրամիություն հստակ ուղի մշակելու համար։ The Commission recommends to the Council. Հանձնաժողովն առաջարկում է խորհրդին առաջին հերթին Ուկրաինային դալ եվրոպական հեռանկար, իսկ երկրորդը Ուկրաինային դալ թեկնածուի կարգավիճակ, հասկանալով, որ երկիրը կիրականացնի մի շարք կարևոր բարեփոխումներ։ Ուկրաինան հստակ ցույց է տվել իր երկրի ձգտումը և վճռականությունը համապատասխանելու եվրոպական արժեքներին և չափանիշներին։ Այս ուղին Կիևը բռնել էր մինչև պատերազմի մեկնարկը։ Լայենը հիշեցրել է, որ կառույցը Ուկրաինայի հետ ասոցացման համաձայնագիր ունի դեռ 2016 թվականից և երկիրն արդեն իսկ հասցրել է ապահովել Եվրամիության կանոնների, նորմերի և ստանդարտների մոտավորապես 70%-ը։ Եվրահանձնաժողովի ղեկավարն այնուամենայնիվ ընդգծել է, Կիևը դեռ շատ անելիքներ ունի օրենքի գերակայության, օլիգարխների, կոռուպցիայի դեմ պայքարի և հիմնարար իրավունքների ապահովման ուղղությամբ։ Մենք բոլորս գիտենք, որ ուկրաինացիները պատրաստ են մեռնել հանուն եվրոպական հեռանկարի։ Մենք սակայն ցանկանում ենք, որ նրանք ապրեն մեզ հետ եվրոպական երազանքով։ Եվրոպական երազանքով ապրելու հեռանկարին շատ մոտ է նաև Մոլդովան։ Եվրահանձնաժողովի ղեկավարի խոսքով այդ երկիրը հստակ բարեփոխումներ է իրականացնում, այդ թվում հակակոռուպցիոն ոլորտում։ Մենք կարծում ենք, որ Մոլդովան ունի չափանիշներին համապատասխանելու ներուժ, շարունակել է Եվրահանձնաժողովի ղեկավարը։ Եվրոպական կառույցում կարծում են, որ ավելի շատ անելիքներ ունի Վրաստանը։ Վրաստանն այժմ պետք է քաղաքականապես միավորվի։ Մենք առաջարկում ենք Վրաստանին տրամադրել եվրոպական հեռանկար, իսկ հետագայում թեկնածուի կարգավիճակ տալուց առաջ գնահատել, արդյոք այդ երկիրը բավարարում է մի շարք պայմաններ։ Եվրահանձնաժողովի որոշմանը Թվիթերի էջում անդրադարձել է Ուկրաինայի նախագահը Վոլոդիմիր Զելենսկին, դրական է գնահատել եզրակացությունն ու նշել, որ Եվրամիությանն անդամակցության ճանապարհին սա առաջին քայլն է, որը երկիրը կմոտեցնի հաղթանակի։ Ուկրաինայի նախագահը հույս է հայտնել, որ հաջորդ շաբաթ Եվրամիության պետությունների և կառավարությունների գագաթնաժողովը դրական արդյունք կարձանագրի։ Արձագանքել է նաև Քիշնևը, Մոլդովայի նախագահը դրական է գնահատել Եվրահանձնաժողովի հանձնարարականը երկրին Եվրամիության թեկնածուի կարգավիճակ շնորելու վերաբերյալ։ Սա կարևոր ազդանշան է մեր երկրի ու մեր քաղաքացիների համար, նշել է Մայա Սանդուն, վստահեցնելով, որ Մոլդովան լրացուցիչ ջանքեր կգործադրի արդեն իսկ սկսած բարեփոխումներն առաջ մղելու համար։ Եվրահանձնաժողովի որոշումը հիասթափեցրել է Թբիլիսիին, Վրաստանի իշխող կուսակցության ղեկավարը մատնանշել է, թե ինչն է իր կարծիքով խանգարել Վրաստանի Եվրամիության թեկնածուի կարգավիճակ ձեռք բերելու համար։ Եվրոպացի առաջնորդները մեզ նախապես ուղղակիորեն հասկացրել են, որ աշխարհագրական դիրքը նույնպես խանգարում է Վրաստանին թեկնածուի կարգավիճակ տրամադրելուն։ Թեև թեկնածուի կարգավիճակը երկրին ֆինանսական կամ նյութական որևէ արտոնություն չի տալիս, սակայն այս փուլում այդ կարգավիճակը չստանալն այնուամենայնիվ հիասթափեցնող է։ Մենք հասկանում ենք, որ Վրաստանը, ի տարբերություն Ուկրաինայի և Մոլդովայի, այսօր անհրաժեշտ զողողությունների չի գնացել այս կարգավիճակը ստանալու համար։ Մենք հասկանում ենք, որ 14 և 30 տարի առաջ գրանցված զոհերը, արյունահեղությունը և 300,000 տեղահանվածներն այսօր ցավոք կորցրել են իրենց արդիականությունը մեր եվրոպացի գործընկերների համար։ Լայենի հայտարարությունից հետո Եվրահանձնաժողովը հրապարակել է 12 պայման, որոնք Թբիլիսին պետք է բավարարի Եվրամիության անդամակցության թեկնածուի կարգավիճակ ստանալու ճանապարհին. պայքար քաղաքական բևեռացման, օլիգարխիայի, կոռուպցիայի դեմ, դատական համակարգի բարելավում, լրատվամիջոցների խոսքի ազատության և անկախության ապահովում և այլն։ Եվրամիության առաջնորդները Վրաստանին, Ուկրաինային և Մոլդովային թեկնածուի կարգավիճակ տրամադրելու կամ մերժելու վերաբերյալ վերջնական որոշումը կկայացնեն հունիսի 23-ից 24-ը Բրյուսելում կայանալի գագաթնաժողովին։ Թեկնածուի կարգավիճակ տրամադրելու որոշմանը պետք է կողմ հանդես գան բոլոր 27 անդամ երկրները։ Մերի Ներսիսյան, Լուրեր։